Եթերում լորու մարզպետարանի տեղեկատվության հասարակայնության հետ կապերի բաժնի մարզպետարանի ժամհաղորդումն է, բարև ձեզ։ Անցած շաբաթ մեր ժողովուրդը հերթական անգամ նշեց պետական գլխավոր տոնը անկախության օրը։ 22 տարի առաջ Հայաստանի անկախության մասին հռչակագրի դրույթներից ելնելով երկրի խորհրդարանը որոշեց 1991 թվականի սեպտեմբերի 21-ին հանրապետության տարածքում անցկացնել հանրաքվե ԽՍՀՄ-ի կազմից դուրս գալու և անկախանալու նպատակով։ Հանրապետության բնակչության ճնշող մեծամասնությունը 2,043,000 մարդ կամ քվեարկության իրավունք ունեցողների 94.39%-ը «այո» ասաց անկախությանը։ Հանրաքվեի արդյունքների հիման վրա 1991 թվականի սեպտեմբերի 23-ին Հանրապետության գերագույն խորհուրդը Հայաստանը հրճակեց անկախ պետություն։ Այսպիսով իրականացավ անկախություն ձեռք բերելու հայ ժողովրդի երազանքը։ Անկախության օրվա արդիվ շնորհավորական ուղերձ ելել լոռու մարզպետ Արթուր Նալբանդյանը, որում մասնավորապես ասված է. Սիրելի հայրենակիցներ, ջերմորեն շնորհավորում եմ բոլորիս Հայաստանի անկախության հռչակման 22-րդ տարեդարձի արդիվ։ Անկախության օրը նվիրական ու մեծ տոն է մեր երկրում, մեծ տոն է աշխարհի բոլոր հայերի համար, քանզի Հայաստանի Հանրապետությունն իր բոլոր քաղաքացիների և համայն հայության իգծերի մարմնավորումն է և բոլորիս երազանքների իրականացման գրավականը։ Անցած տարիների ընթացքում մեր երկիրը մենք միասին անցանք դժվարին ճանապարհ, այդ ուղին անցավ պատերազմի, հայրենիքի ու մեր անկախության պաշտպանության ու պանծալի հաղթանակի, պետականության կայացման ու ամրապնդման դարակազմի քուրայով։ Մենք ունեցանք և այսօր էլ ունենք լուրջ ձեռքբերումներ, երկրում տեղի են ունեցել անշրջելի գործընթացներ և պետական և հասարակական հատվածներում, ինչպես նաև մարդկանց մտածողության ու հոգեբանության մեջ։ Նվիրական այսօրը մենք հպարտությամբ ենք նշում, որ մեր երկրի բոլոր ձեռքբերումներում, հաղթանակներում անմասն չէ լոռու մարզն ու լոռեցին, մենք բոլորս։ Մենք միշտ համակայել ենք եղել Հանրապետության մյուս մարզերի հետ, միշտ ունեցել ենք մեր ծանրակշիռ ավանդը հայրենիքի տնտեսական հզորացման, մեր ծուրբ սահմանները պաշտպանելու, մեր հոգևոր արժեքները պահպանելու ու զարգացնելու գործում։ Անշուշտ ունենք նաև լուծելի լուրջ խնդիրներ և ծառացած բազմաթիվ մարտահրավերներ, սակայն մենք ընկրկողներից չենք ու նակ ենք միասնաբար ըստ հարկի ու ժամանակի քայլ առ քայլ հաղթահարելու դրանք։ Վստահ եմ, որ լորեցիները շարունակելու են ապրել ու արարել նույն պատվախնդրությամբ եղել և մնալու ենք սիրելի հայրենիքի զինվորն ու քաղաքացին, նրա մաճկալն ու պղնձագործը, նրա շինարարը, արհեստավորն ու բժիշկը, նրա գիտնականն ու մանկավարժը, նրա դարավոր մշակույթի պահապանն ու զարգացնողը, հանուն հավերժության ուղիով հաստատուն քայլող սերունդների և անկախ հայրենիքի։ Գեցե Հայաստանի Հանրապետությունը, փառք հայ ժողովրդին, փառք հայոց անկախությանը, ասված է անկախության տոնի արդի հրապարակված լոռու մարզպետի ուղերձում։ Անկախության օրվան նվիրված միջոցառումներ են կազմակերպել լոռու մարզի տարբեր համայնքներում, սակայն այդ մասին մեր հաղորդման մշակութային բաժնում։ Անցնող շաբաթվա աշխատանքային անցուդարձի մասին 2 շաբթի օրվա խորհրդակցության ընթացքում մարզպետարանի աշխատակազմի գյուղատնտեսության և բնապահպանության վարչության պետը մարզի ղեկավարին զեկուցեց, որ մարզում 8300 հեկտարի ցանքերից հավաքվել է 26000 տոննա ծորեն, շուրջ 6000 տոննայով ավելի, քան նախորդ տարի։ Հավաքվել է նաև 6000 տոննա գարի 2195 հեկտարից, 8000 տոննա բանջարեղեն, 15000 տոննա կարտոֆիլ և այլն։ Արդեն իսկ կուտակվել է 92000 տոննա խոտ։ Մարզի անասնագլխականակի պահանջարկը բավարարելու համար ընդհանուր առմամբ անհրաժեշտ է 110000 տոննա խոտ։ Խոտի կուտակման աշխատանքները շարունակվում են։ Աշխատանքային խորհրդակցության մասին առավել մանրամասն Սարգիս Գոքորյանի տեսանյութում։ Խորհրդակցության երկրորդ հատվածում խոսվեց սեփական եկամուտների հավաքագրման մասին լոռու մարզպետարանի ֆինանսական և սոցիալ-տնտեսական զարգացման վարչության պետ Սևակ Հովանիսյանը ներկայացրեց սեփական եկամուտների հավաքագրման ցուցանիշները։ Սեպտեմբերի 16-ի դրությամբ եկամուտների կատարողականը պլանի դիմաց կազմել է 22.9%, գույքահարկի 25%, հողի հարկի կատարողականը 17%։ Սեփական եկամուտների գծով պլանի ձիետ են հիմնականում Թումանյանի, Ստեփանավանի և Տաշիրի տարածաշրջանները, հողի հարկի գծով Տաշիրի, Ստեփանավանի, Սպիտակի տարածաշրջանները։ Մարզի ղեկավարի հանձնարարականը փոխմարզպետներին նույնն է աշխատել կոնկրետ այն համայնքների հետ, որոնք թերանում են։ Չի բացառում, որ հողի հարկը ինչ-որ տեղ նաև փորձեն հետաձգել։ Մեր խնդիրը նաև որ պարտանյութի դիզվարելիքի ու մնացած ծախսերի հետ անպայման նախատեսեն նաև հողի հարկի վճարը, որովհետև էլի Սուրենչի ֆերկնեց ամենացավոտ խնդիրը մեզ համար հողի հարկն է, որպես ուրիաղիկ ամենամից խոսում ենք հողի հարկի հավաքագրումների մասին։ Քաղաքաշինության վարչության պետ Արմեն Ջանազյանը տեղեկացրեց, որ մարզկենտրոնում կատարվող փողոցների ասֆալտապատման աշխատանքները ավարտական փուլում են։ Նիստի ավարտին մարզպետ Նալբանդյանը մարզում զորահավաքի կազմակերպման աջակցելու համար շնորհակալագիր հանձնեց մարզպետարանի 3 աշխատակցի, շնորհակալություն հայտնելով զինկոմիսարիատների հետ ակտիվ համագործակցելու համար։
Սարգիս Գոքորյան, Արտակ Բլուտյան, Մարզպետարանի ժամ։ Անցնող շաբաթ լոռու մարզպետը խորհրդակցություն էր հրավիրել մարզի մի քանի հիմնականում քաղաքային համայնքների ղեկավարների մասնակցությամբ։ Խորհրդակցությանը մասնակցել են նաև փող մարզպետները և վարչությունների պետերը։ Քննարկվել են մարզի համայնքների 2014 թվականի գործունեության վերաբերող կարևոր հարցեր։ Արթուր Նալբանդյանը նախ տեղեկացրեց, որ փոխվարչապետ տարածքային կառավարման նախարար Արմեն Գևորքյանի մոտ կայացած խորհրդակցությանը քննարկվել են մի շարք կարևոր հարցեր, որոնք վերաբերել են 2014 թվականի մարզպետարանների բյուջետային հայտերի, ինչպես նաև 2014 թվականի հունվարի 1-ից նվազագույն աշխատավարձի բարձրացման պայմանավորված համայնքային ենթակայության հիմնարկների աշխատակիցների աշխատավարձերի հետ կապված հարցերին։ Նալբանդյանը նշեց նաև, որ քննարկվել է 2014 թվականի պետական բյուջեից ֆինանսական համահարթ սկզբունքով համայնքներին տրամադրվող դոտացիաների խնդիրը, տեղեկացնելով, որ 2014 թվականին դոտացիաներն առաջին անգամ հաշվարկվելու են հիմնվելով բնակչության պետական ռեգիստրի տվյալների վրա, կարևորվել է համայնքների ղեկավարների և ոստիկանության համապատասխան ստորաբաժանումների հետ համատեղ աշխատանքը ռեգիստրի տվյալների ճշգրտման ուղղությամբ, որից հետո միայն կկատարվի դոտացիաների հաշվարկը։ Իսկ եթե բնակչության թիվը նվազեց, բերելու արդյոք լուրջ պրոբլեմների մեզ համար։ Այսքան տարի, նախանցած տարի մի կերպ աշխատավարձի պարտքերից ազատվել, հիմա այսքան տարի համայնքի ղեկավարները լոր են տրված կամ հին են տրված, մի կերպ մաքրելով եկել են, այսօր ոչ մի պարտք չունեն, բայց եթե դիտակցան այդ ձևով շարունակվեց, մենք ստիպված պարտքերի մեջ կօգտակվենք։ Հանդիպման ընթացքում քննարկվեցին նաև 2014 թվականի բյուջեների գործընթացը, 2014 թվականի նվազագույն աշխատավարձերի բարձրացման պարագայում համայնքային ոչ առևտրային կազմակերպությունների աշխատավարձերի բարձրացման խնդիրները, սեփական եկամուտների հավաքագրման, համայնքներում տեղեկատվական համակարգերի տեղադրման գործընթացները։ Մարզի ղեկավարը նշեց, որ բյուջեների քննարկումները հնարավորինս թափանցիկ պետք է կազմակերպվեն հետագա խնդիրներից խուսափելու համար, ինչը կհանդիսանա մասնակցային կառավարման կարևոր քայլերի մեկը։ Այն համայնքները, որտեղ տեղադրված են տեղեկատվական համակարգեր, մարզպետը հանձնարարեց փաստաթղթաշրջանառությունը կատարել բացառապես էլեկտրոնային տարբերակով։ Սարգիս Գոքորյան, Արմեն Շահբազյան, Մարզպետարանի ժամ։ Եթերում Մարզպետարանի ժամն է, շարունակում ենք թողարկումը և այս պահին համայնքային նորություններ։ Շարունակում ենք թողարկումը։ Մարզի բոլոր համայնքներում լայն թափով ընթանում է բերքահավաքի աշխատանքները։ Բերքահավաքի աշխատանքները նաև Մարգահովիտում։ Մարգահովիտ համայնքը հարուստ պատմություն ունի։ Հիմնել է Գրիգոր Համզե Պահլավունին 10-րդ դարում։ Բնակիչները հիմնականում կարտոֆիլագործությամբ, կաղամբի և բանջարաբոստանային կուլտուրաների արտադրությամբ են զբաղվում։ Ցանում նաև միամյա խոտաբույս էր։ Այս տարվա բերքից գյուղացիները գոհ են։ Տարին շատ լավն էր, բերքն առատ։ Անձևառատ տարի ա եղել։ Հոտածը մի քիչ փչացած կարտոշկա կա, բայց ոչինչ։ Լավ է։ Անցած տարվա համեմատ շատ լավ է։ Ժողովուրդը գոհ են, ժողովրդի տրամադրությունը բարձր է։ Մեր գործերն էլ լավ կլի, այսինքն եթե ժողովրդի տրամադրությունը բարձր է, բերքը լավ է, մենք էլ արդեն կարող ենք հարկերը արխային ուզել, իրանք էլ կվճարեն։ Անասնապահությամբ զբաղվողները ևս գոհ են։ Այս տարի դժվարություններ չեն ունենա անասունների մսուրային շրջանի կազմակերպման հարցում։ Խոթունձը գրեթե վերջացրել են։ Համայնքի ղեկավարի խոսքով հեկտարից 2-ից 2.5 տոննա խոտ են ստացել։ Սա այն դեպքում, երբ ոչ գոմաղբ, ոչ էլ պարարտանյութ են տվել։ Աճկա, անասնակերը քանի որ կա, գինը մատչելի է խոտի, անցած տարի խոտի մի կիլոգրամը եղել է 70-80 դրամ, այս պահի դրությամբ 35-ից 40 դրամի սահմաններում տատանվում է խոտի գինը։ Կաթն էլ 150 դրամով են վերցնում, այս պահի դրությամբ ժողովուրդը գոհ են, շատ լավ է այս տարի։ Ամենացավոտ կողմը համայնքում մնում են ճանապարհները, հորդառատ անձրևներից հետո համայնքապետարանն իր միջոցներով կոպիճով հարթեցնում է ճանապարհները, մինչև հոկտեմբերի 2-ը պատրաստվում են կրկին կոպիճ ապատել գյուղամիջյան ճանապարհները, բայց թե որքան ժամանակ կդիմանա, դժվար է ասել։ Համայնքում հիմնականում բողոքում են ճանապարհներից, որ կուզենք ուշադրություն դարձնեն ճանապարհների վրա, թե չէ գյուղում ամեն ինչ շատ լավ է լինում։ Վիկտորիա Կարապետյան, Լիլիթ Յոլչյան, Մարզպետարանի ժամ։ Լոռվա Սարահարթի գյուղերում սկսվել է կարտոֆիլի բերքահավաքը։ Մեր թղթակցին տարածաշրջանի գյուղերի մեծ մասում վստահեցրել են, որ աննախադեպ բերք է ստացվել, սակայն ցավով տեղեկացնում են, որ կառավարության կողմից իրականացվող անբավարար աշխատանքի արդյունքում վերջին տարիներին հնարավոր չի լինում մեծ քանակով կարտոֆիլ արտահանել երկրից։ Լճացման հետևանքով ընկնում է կարտոֆիլի վաճառքի գինը, նվազում գյուղացու եկամուտը։
Կողեսը Ստեփանավանի տարածաշրջանյան եզակի համայնքներից է, որտեղ անմշակողեր գրեթե չկան։ Գյուղի շուրջ 300 հեկտար վարելահողերն արդեն մի քանի տարի է մշակվում են։ Կարտոֆիլի բերքահավաքն արդեն սկսված է, տարի նպաստավոր է ստացված բերքի քանակն էլ աննախադեպ։ Նույնիսկ խոշոր հողատարածքներ մշակող գյուղացիների համար այս տարի բերքի իրացումը խնդիր չէ։ Սրվադրությամբ իրացման խնդիր չունենք, շատ բարձր բերք ենք ստանում, եթե եք տեսնում, մինչև 2 կիլոգրամով կարտոշկա ենք ստացել, շատ բարձր բերք է։ Շատ որակյալ ապրանք է, լիքը ուզողներ կան։ Այսօր չենք հասնում, որ հանենք, որ ուզողներին տանք։ Կարտոֆիլի միջինգինն այս տարի 90-ից 100 դրամ է։ Բարձր բերքատվության պատճառով գինը նվազել է, ասում են գյուղացիները։ Սարգիս Մկրտչյանը 17 հեկտար կարտոֆիլի ցանց է կատարել։ 1 հեկտարից մինչև 45 տոննա կարտոֆիլ է ստանում։ Քանի որ մեր հողերը մեծամասն ջրովիչ են, եղանակը բարի նպաստ էր, անձրևների ժամանակին եկավ, մշակումը նորմալ կատարել ենք ամեն ինչով, բարձր բերք ենք ստացել։ Վերջին 5-6 տարվա ընթացքում առաջին անգամ նման կարտոֆիլի բերք է ստացվում։ Հողագործներն ասում են, որ հատկապես որակական առումով այս տարվա բերքն առանձնանում է։ Գարնանը, ինչպես Ստեփանավանի տարածաշրջանի մի քանի գյուղեր, այնպես էլ Կողեսը կարկտահարվել է, սակայն վնասները մեծ չեն եղել, կարտոֆիլի բերքը չի վնասվել։ Գարնանը սկզբին միաննշան եկել, բայց դեռ չի վնասվել, որ ասենք ժողովուրդը տուժվել, բայց ամեն ինչը Նորմալ վիճակով է եղել, փարկասուգո ենք, որպես գյուղի աշխատող, գյուղի ապրող գոհ ենք այս տարի ամեն բերքից էլ։ Կողեսում փոքր հողակտորներ ունեցող գյուղացիների շատերը նախընտրում են հողը վարձակալությամբ հատկացնել ավելի խոշոր հողատերերի, ասում են այդպես եկամուտն ավելի մեծ է, բացի այդ նաև հողան մշակ չի մնում, այդպես նաև հնարավոր է լինում կատարել ցանքաշրջանառություն։ Գյուղացիների շատերը մասնակցում են սեփական հողում ցանված կարտոֆիլի բերքահավաքին։ Ուղղակի իմ տղամարդիկ տանը չեն այդ պատճառով, հա, բայց գոհ եմ և իմ հողատերերից և իմ աշխատանքից շատ գոհ եմ, շատ է, սիրով աշխատում եմ։ Բերքը դաշտից տեղափոխումից հետո սկսվում է ոչ պակաս ծանր աշխատանքը, կանայք տեսակավորում են տեղավորում պարկերում, քանի որ վերավաճառողներն արդեն սպասում են բերքին։ Կողեսում այսօր 3 խոշոր տնտեսություններ կան, որտեղ բերքահավաքի շրջանում ժամանակավոր աշխատանք են ունենում հատկապես կանայք։ Մերի Կոլոլյան, Արմա Տիտանյան, Մարզպետարանի ժամ։ Շարունակում ենք թողարկումը, հաղորդման այս հատվածում անցնող շաբաթվա մշակութային խճանկարը։ Անցնող շաբաթը չափազանց մշակութային էր, Լոռիում փառատոներ, տոնակատարություններ և այլն։ Մշակութային ճանաչողական այցով Լեռնային Ղարաբաղի Հանրապետություն մեր լոռեցիների հերթական պատվիրակությունը։ Վալեքս խումբը կորպորատիվ սոցիալական իր քաղաքականության շրջանակներում արդեն 10-րդ անգամ Արցախ է տանում հոց պատվիրակություն, որոնք շրջում են հայոց Արցախ աշխարհում, ծանոթանում նրա մշակութային արժեքներին, խմբի կողմից այնտեղ իրականացվող տնտեսական ծրագրերին։ Վալեքս խմբի ընկերությունների ղեկավարության հրավերով ճանաչողական այցով Արցախ մեկնեցին ընկերության աշխատակիցներ, ուսանողներ։ Պատվիրակության կազմում էին ACP ընկերության ընդհանուր հարցերով վարչության աշխատակիցները, թեղուտ ընկերության երիտասարդ մասնագետներ, Ալավերդու Միացյալ ուսանողական խորհրդի անդամներ։ Մինչ Արցախ հասնելը խմբի առաջին կանգառը նորավանքն էր։ 13-րդ դարի եկեղեցիները այցելուներին հիացրին ոչ միայն բնական միջավայրով, այլ նաև բացառիկ զարդաքանդակներով։ Երորիայից ընդհանրում պատվիրակության անդամները եղան Արցախ աշխարհի մշակութային օջախներում, պատմական վայրերում, արտադրական ձեռնարկություններում։ Շատերը Ղարաբաղում առաջին անգամ էին, արյան գնով նվաճած պատմական հայրենիքը հիացրեց բոլորին։ Արցախում հատկապես ուզում էին լինել նրա համար, որովհետև սա մեր հայրենիքի մի մասն է և Հայաստանն առանց Արցախի ուղղակի անհնար է պատկերացնել։ Ես միշտ նկարելիս էլ Հայաստանի քարտեզի կողքին, միշտ Արցախի քարտեզն եմ նկարել և չէ եղել Արցախում, միշտ ցանկացել եմ լինել։ Պատվիրակության անդամները աղոթք բարձրացրին Գանձասարում Արցախի ու Հայաստանի խաղաղության համար։ Ալավերդու հոգևոր հովիվ Տեր Միքայել Քահանաշաղոյանը նշում է, որ այսպիսի այցելությունները կարևոր են հատկապես երիտասարդների համար, սա հայրենասիրության կենդանի դաս էր։ Ինչպես գիտենք, Արցախյան գոյամարտի ժամանակ մեր զինվորները, մեր նահատակ եղբայրները իրենց արյունով պահեցին ու պաշտպանեցին և մեզ այսօր խաղաղ պայմաններում հանձնեցին բոլոր այս հոյակերտ եկեղեցիներն ու վանքերը։ Եվ մենք էլ իբրև հայ քրիստոնյաներ, ովքեր ապրում ենք այս ազատ անկախ պայմաններում, պիտի ավելի արժևորենք այդ հաղթանակը, այդ հաղթանակով ձեռք բերված այս սրբությունները, աչքի լույսի պես պիտի պահենք և հանձնենք հետագա սերունդներին։ Խմբի անդամներն այցելեցին նաև Տիգրանակերտ։ Հնագիտական թանգարանում ցուցադրված նմուշներն ապացուցում են, որ այս տարածքը հայկական է։
Արցախ աշխարհում ես զգում եմ մաքրություն, ես զգում եմ երկնքին մոտ զգացողություն եւ զգում եմ հպարտություն, որ մենք դեռ հայ ենք ու կանք։ Հատկապես ուսանողներին հետաքրքրում էր նաև արտադրական պրոցեսները։ Դրմբոնի հանքավայրում նրանք ականատես եղան հանքաքարի մշակման պրոցեսին։ Արդեն 10 տարուց ավելի է Դրմբոնի հանքավայրը միակ մեծ արտադրական ձեռնարկությունն է Ղարաբաղում, որն աշխատատեղ է ապահովում ոչ միայն տեղացիների, այլ նաև Հայաստանի տարբեր մարզերից հրավիրված մասնագետների համար։ Հանքավայրի պաշարներն արդեն սպառվում են, սակայն ֆաբրիկայի կյանքը հնարավոր եղավ երկարացնել Կաշենի հանքավայրի պաշարների հաշվին։ Դրմբոնի հանքի պաշարները 3,297,000 տոննա էր։ Հիմա մնում է մոտ 400,000, որից արդյունավետ է հանելու 150,000-160,000։ Մոտորապես 2 տարի կաշխատենք, բայց ցածր հզորությամբ։ 2014 թվին մոտորապես 60,000, մոտ 40,000 էլ 15 թվին եւ բրծնում է Դրմբոնի հանքը։ Կաշենում հակաբացման աշխատանքները սկսվել են անցած տարվանից։ Մայիսից արդեն հանքավայրի պաշարների կորսում է իրականացվում։ Մասնագետներն ասում են, որ սա ավելի հեռանկարային ու հարուստ հանքավայր է։ Նրա պաշարները կբավականացնեն մոտավորապես 30 տարի։ Հանքաքարն առայժմ վերամշակվում է Դրմբոնում, սակայն առաջիկայում այստեղ եւ կկառուցվի հանքաքարի վերամշակման ֆաբրիկա, որն ավելի մեծ հզորությամբ աշխատելու հնարավորություն կտա։ Կարծեք թե Ղարաբաղի համար սա ոնց որ քաջարան է, Հայաստանի համար սա Ղարաբաղի համար։ Իր մասշտաբով պաշարների զորությամբ բավականին մեծ անկավայր է։ Տունդարձի ճանապարհին օգտավորների վերջին կանգառը հայոց ցնագույն բերդաքաղաք Շուշին էր։ Շուշիի նորաբաց կերպարվեստի պետական թանգարանում նրանք ցանոթացան հայտի նկարիչների աշխատանքներին, որոնցից շատերը թանգարանին են նվիրել հենց հեղինակները։ Ունենք նկարներ ոչ միայն Հայաստանից, Ղարաբաղից, այլև ռուս նկարիչներ ունենք շատ, ինչպես նաև տարբեր երկրներից բերված, օրինակ Մեքսիկայից, Մադագասկարից, ԱՄՆ-ից եւ այլ տեղերից այդպես։ Բայց մեթոդս ընկերության ղեկավարությունը հաճախ այստեղ հյուրեր ընդունում։ Տարեկան 500-ից 600 մարդ է այցելում Ղարաբաղ։ Տարբեր աշխատանքային խմբեր, արվեստի գործիչներ, գործարարներ, միջազգային դիվանագիտական խմբեր, անհատներ, սակայն այստեղ հատկապես մեծ ուրախությամբ ընդունում են Հայաստանից եկած հյուրերին։ Պատերազմը հաղթելուց հետո երկու կարևորագույն խնդիր ունենք իրականացնելու Արցախում։ Դա մեր տեղի ազգաբնակության կենսամակարդակի բարձրացումն է, որում անհրաժեշտություն կա կտրուկ բարձրացման, որտեղ պետք է հասկանանք, որ այս ազատագրված հողի վրա ապրողը դաժան պատերազմ անցնելուց հետո երևի թե իրավունք ունի, իսկ մենք պարտավոր ենք նաև ապահովել նրան պատվարժան կենսամակարդակ։ Բացի դրանից մեր հայրենակիցները, որտեղից էլ որ այցելելու են Արցախ, իրենց մեջ, իսկ դա բազմից արդեն մենք ինքներս համոզվել ենք դրանում, վերադառնալուց իրենց մեջ կրում, իրենց հետ վերադարձնում են այն ջերմությունը, որը տասնամյակներ շարունակ ուղեկցում է իրենց, եւ դա ստեղծում է մի կարևոր դրական վերաբերմունք՝ ի հանդեպ Արցախի, ի հանդեպ մեր պատմության, ի հանդեպ այն հերոսության, որը ի վերջո մեր ողջ ազգը կարողացավ այստեղ դրսևորել։ Նատալիա Սամվել Գալստյան, Մարսպետարանի ժամ։ Տաշիրի տարածաշրջանը որակյալ պանրի լայն տեսականիով հայտնի է ոչ միայն մարզում ու հանրապետությունում, այլև մոտ 2 տասնյակ երկրներում, ուստի պատահական չէ, որ հենց այնտեղ տեղի ունեցավ պանրի փառատոն։ Մոտ 1 ամիս առաջ Տաշիրի քաղաքապետը պանրի փառատոն անցկացնելու մասին խոսել է մարզպետ Արթուր Նալբանդյանի հետ։ Նախաձեռնությունն արժանացել է մարզպետի ուսադրությանն ու հավանությանը։ Իսկ անցած շաբաթ էլ տեղի ունեցավ պանրի Անդրանիկ փառատոնը, Տաշիրյան պանրի փառատոն 2013 խորագրով։ Փառատոնի ներկա են եղել Լոռու մարզպետ Արթուր Նալբանդյանը, Գյումրիում Ռուսաստանի Դաշնության նորանշանակ գլխավոր հյուպատոս Եվգենի Կոնիշևը։ Լոռի Չանախ, Խալաշկերտ, Մուշ, Չեչիլ, Սունիգուլի եւ այլն բանդրի տեսակների այս շարքը երկար կարելի է թվել։ Տաշիրում ներկայացված է տարածաշրջանում արտադրվող բանդրի ողջ տեսականին։ Տաշիրյան բանդրի փառատոն 2013-ով տրվեց եւս մեկ փառատոնի մեկնարկը, որը ցանկություն կա դարձնելու ավանդական, վստահեցնում է կազմակերպիչը Տաշիրի քաղաքապետ Էդգար Արշակյանը, ով հպարտությամբ նշում է, որ Տաշիրյան բանիրը նաեւ արտահանվում է մոտ 2 տասնյակ երկիր։ Թեգուզ եւ մեկ մարդու հայտնի դառնալն էլ ինչ որ նպատակ ունի արդեն մեր համար, մեր բաներագործի համար, մեր այդ փոքր ձեռնարկությունների զարգացման համար, որոնք ունեն լավ արտադրանք, բայց դեռևս ճանաչված չեն։
Լոռու մարզպետն ասում է, որ փառատոնը պետք է դառնա Տաշիրի գլխավոր այցեքարտերից մեկը։ Սա պետք է նպաստի նաև մարզում տուրիզմի զարգացմանը։ Մարզպետարանը նմանատիպ նախաձեռնություններին մշտապես դրական է արձագանքում, այս մեկը ևս բացառություն չէ։ Ուրեմն նման փառատոնները մեծ նշանակություն ունեն մեր մարզի համար, որովհետև այն ոչ միայն տնտեսության այս ճյուղն է զարգացնում, այլ նաև նպաստում է տուրիզմի զարգացմանը, և մենք փորձում ենք համատեղել, որովհետև երկու դեպքում էլ տնտեսության զարգացման ակնկալիքներով ենք նման միջոցառումները անցկացնում։ Փառատոնի մեկնարկին օժնության խոսք ասաց Տաշիրի և տարածաշրջանի հոգևոր հովիվը, ապա երաժշտություն, բեմականացումներ, ցուցահանդեսներ և Տաշիրցուն հատուկ առած սեղաններ։ Փառատոնի ավարտին մի քանի տասնյակ պանրագործներ ու ընկերությունների ներկայացուցիչներ Տաշիրի քաղաքապետարանի կողմից ստացան մասնակցության հավաստագրեր։ Գլխավոր ցանկությունը մեկն է, որ փառատոնը սիրվի հասարակության կողմից, ինչպես օրինակ Խորովածի փառատոնը, Թատերական լոռի միջազգային փառատոնները, Բերքի մարզային տոնը։ Սարգիս Գոքորյան, Արեն Ոսկանյան, Մարզպետարանի ժամ։ Անցնող շաբաթվա մշակութային մնացած անդրադարձը մեկ տեսաշարով։ Վանաձորի Շառլ Ազնավուրյան վանմշակույթի տանը տեղ ունեցավ Հայաստանի Հանրապետության անկախության 22-րդ տարեդարձի ներված տոնական հանդիսույթ, որը կազմակերպել էին Լոռու մարզպետրանի և Վանաձորի քաղաքապետրանի մշակույթի բաժինները։ Համերգային մասին մասնակցում էին քաղաքապետրանի ենթակայությամբ գործող բոլոր ստեղծագործական խմբերն ու կազմակերպությունները։ Ողջույնի խոսքով հանդես եկավ Արծվաշեն Եվորդիներ հայրենակցական միության նախագահ պատմաբան Յուրա Աղոլյանը, ներկայացնելով հայ ժողովրդի հերոսական ուղին ու անկախ ազատ ինքնիշխան ապրելու պատմության հրամայականը։ Հնչեցին նոր կատարումներ, որոնք ջերմ ընդունել լուսան արժանացան հանդիսատեսի կողմից։ Գյումրին 2013 թվականի ԱՊՀ մշակութային մայրաքաղաք ծրագրի շրջանակներում Շիրակի մարզկենտրոնում մեկնարկել է ԱՊՀ երկրների արտ-էքսպո միջազգային առաջին ցուցահանդեսը, որին մասնակցել է նաև Լոռու մարզը։ Մեր մարզը ներկայացնում են Վանաձորի երկրագիտական և կերպարվեստի թանգարանները, գեղագիտական կենտրոնը, Ստեփանավանի մշակույթի և ժամանցի կենտրոնը և Աննի պարային համույթը։ Երկրագիտական թանգարանը ներկայացել է բրոնզե դարը Լոռու մարզում ցուցահանդեսով, կերպարվեստի թանգարանը հանդես է եկել երկու ծրագրով, որոնցից մեկը նվիրված է եղել հաշմանդամություն ունեցող անձանց մշակութային կյանքին ներգրավելուն։ Գեղագիտական կենտրոնը ներկայացել է ցուցադրությամբ մարզին բնորոշ տարազով տիկնիկներով, ծաղկային կոմպոզիցիաներով, կժերով և այլն, իսկ Ստեփանավանը ներկայացնող տաղավարում ուրախ երկու պարով դիմավորել են այցելուներին։ Գործել ենք մեր տաղավարը կենթանի ձև տալ, մշակույթը կենթանի ներկայացնել, և կարպետագործը նստած ինքը այդ աշխատանքներն էր կատարում, գեղանկարիչը նստած իր աշխատանքները ներկայացնում, բանաստեղծը գրականության ոլորտում բանաստեղծը իր աշխատանքն է իրականացնում, և սիրով իր գիրքը նվիրվեց Հանրապետության նախագահին։ Անկախության տոնի արդիվ պաշտպանենք Թեղուտը հասարակական կազմակերպությունը Թեղուտ ընկերության հետ համատեղ միջոցառումների շարք է կազմակերպել Թեղուտ և շնող համայնքներում։ Մաքուր պահենք մեր հողն ու ջուրը ակցիայի մասնակիցները դպրոցականներ էին, Թեղուտ ընկերության աշխատակիցներ, ինչպես նաև շնողի կանանց խորհրդի անդամներ, ովքեր մաքրման ու բարեկարգման աշխատանքներ կատարեցին հուշ աղբյուրների տարածքում։ Համայնքներն էլ ավելի մաքուր պահելու համար Թեղուտ ընկերությունը երկու գյուղերի տարածքում նոր աղբամաններ է տեղադրել։ Մաքրման ու բարեկարգման աշխատանքներից հետո ամփոփվեցին նաև շախմատի առաջնության արդյունքները, որը նույնպես նվիրված էր անկախության տոնին։ Երկու տարիքային խմբերում մրցանակի արժանացան 6 մասնակիցներ։ Երրորդ տեղ գրաված մասնակիցները որպես պարգև բջջային հեռախոս ստացան, երկրորդ տեղ գրավածները հեռուստացույց, իսկ մրցաշարի հաղթողները թվային ֆոտոխցիկ։ Բոլոր հաղթողները նաև պատվոգրերի ու գավաթների արժանացան։ Ես շախմատ շատ եմ սիրում, սկզբից եղբայրը շախմատի աջակց էր, նայել եմ խաղալիս ու դուրս շատ է եկել ու որոշել եմ հաճախել շախմատի դպրոց։ Մեզ ուրախացրեց անակնկալի նման երկու անվանակարգերում ավագ և կրտսեր դպրոցականների, երկուսում էլ հաղթող ճանաչվեց շնող համայնքը, այսինքն Մանեզ բարեգործական հիմնադրամի աջակցությամբ գործող շախմատի խմբակը Թեղուտ և շնող համայնքներում
տալիս է ակնառու արդյունքներ։ Այսօր ունենք հուսանք ապագա աշխարհի չեմպիոններ արդեն այդ խմբակիցների շարքում եւ հուսանք նրանք կունենան պատշաճ պայմաններ ապագայում նվաճումներ արձանագրելու։ Վանաձորի Ստեփան Զորյանի տուն թանգարանի այգում գրողի 124-րդ տարեդարձի կապակցությամբ միջոցառում էր կազմակերպել թանգարանի տնօրինությունը։ Ավանդույթի համաձայն այդ օրը կատարվել է նաև Զորյանի Խնձորու այգու բերքահավաքը։ Միջոցառման ներկա եղել նաև լոռու մարզպետ Արթուր Ալբանդյանը, ով առաջին անգամ էր տուն թանգարանում։ Վերջինս կարևորել է նմանատիպ միջոցառումների կազմակերպումը, որոնք նոր սերնդին հայ դասականների ստեղծագործություններին հայ գրականության առավել սերտ հաղորդակցվելու հնարավորություն են տալիս։ Իմ առաջի ոտնամուտը պետք է լինի, ես ինքս տեսնելուց հետո միգուցե շատ ավելի բան ունենամ ձեզ բոլորի տասելու, քան միջև ուտ գործերը։ Դրա համար մեկ անգամ ևս շնորհակալություն եմ հայտնում այս կարևոր միջոցառմանը հրավիրելու համար և այս կարևոր տոնի համար, հատկապես այնինչ վերաբերում է ծննդյանին։ Շնորհավորում եմ։ Անցնող շաբաթ Երևանի Հովհաննես Սարամբեյանի անվան ժողովրդական կենտրոնում Լոռու մարզպետարանի և կենտրոնի նախաձեռնությամբ կազմակերպվել է Լոռու մարզի ժողովրդագործողների աշխատանքների ցուցահանդես, որը նվիրված էր անկախության տոնին և կգործի մի քանի օր։ Մայրաքաղաքում եղել և ցուցահանդեսի բացումը նկարահանել է մարզպետարանի ժամի նկարահանող խումբը։ Մայրաքաղաքում բացվեց Լոռեցի ժողովրդական ստեղծագործողների ձեռքի աշխատանքների ցուցահանդես «Մենք ենք մեր սարերը» խորագրով։ Բացման առիթով ողջունի խոսքով հանդես եկան արվեստի վաստակավոր գործիչներ, Լոռու մարզպետարանի տեղեկատվության և հասարակայնության հետկապերի բաժնի պետը, նկարիչներ, պաշտոնյաներ։ Իրենց ստեղծագործություններն էին ներկայացրել տիկնիկագործ Մարտուի Սարգսյանը, գոբելենագործ Ալեքսան Բալայանը, լուսանկարիչ Լևոն Մանուկյանը և գեղանկարիչ Սամվել Խաչատրյանը։ Ես չեմ կարող ասեմ, որ կնկարնեմ գնահատում, որովհետև ես ինձ համար չեմ նկարում, ես նկարում եմ, այն ինչ որ զգում եմ, այն ինչ որ տեսնում եմ, դա իմ ներքին զգացողությունն է։ Տիկնիկագործ Մարտուի Սարգսյանը տիկնիկները պատրաստել է օգտվելով հայազգային տարազի մասին բոլոր ժամանակների տեղեկություններից, ասում է, մշտապես առաջնորդվում է հայրենասիրությամբ։ Միշտ ինձ հարց են տվել, թե որն է ձեր ներշնչանքը։ Դա այնքան անբացատրելի է, որովհետև ամենակարևորը հայրենասիրությունն է։ Գոբելենագործ Ալեքսան Բալայանը համաձայն չէ տարածված այն կարծիքի հետ, թե գոբելենագործությունը կանանց մոտ ավելի լավ է ստացվում, ցուցահանդեսում բազմաթիվ աշխատանքներ ներկայացրել, ասում է, դրանցից յուրաքանչյուրը կնոջ ու կնոջ պատրաստածի պես նուրբ են։ Գոբելենագործությունը նուրբ բան է, չէ՞, ասենք աշխատանքը թելով երբ որ կատարվում է, որ տղամարդն է ներկայացնում, կրկնակի անգամ նուրբ է ստացվում այդ աշխատանքը, ավելի հետաքրքիր է ստացվում։ Լուսանկարիչ Լևոն Մանուկյանի աշխատանքներում հին ու նոր Ալավերդին է Լևոնի հայրը, Ալավերդու ամենահնագույն լուսանկարիչներից է, և ահա որդին այսպես ասած գնացել է հոր հետքերով և նույն տեղից նույն ռակուրսով լուսանկարել պղնձագործների քաղաքը 50-ից 60 տարի անց, այդ լուսանկարներում Ալավերդին է հին ու նոր դեմքով։ Լոռու մարզպետարանի աշխատակազմի կրթության, մշակույթի և սպորտի վարչության մշակույթի բաժնի պետ Արամ Ռևազյանը Լոռու մարզպետի շնորհակալագիրը հանձնեց Երևանի Հովհաննես Սարամբեյանի անվան ժողովրդագործողների կենտրոնի տնօրեն Հովիկ Հովեյանին ցուցահանդեսը բարձրակարգ կազմակերպելու համար։ Սարգիս Գոքորյան, Արտակ Բրուտյան, Մարզպետարանի ժամ։ 88 թվականի Սպիտակյան երկրաշարժից հետո Հայաստան այցելեցին օտարերկրյա բազում բարձրաստիճան պաշտոնյաներ, շոու բիզնեսի հայտնի ներկայացուցիչներ։ Նրանցից մեկն էլ հանրահայտ Deep Purple խմբի երգիչ և երաժիշտ Ian Gillan-ն էր։ Այցելության ընթացքում ծնվեց «Ռոքն օգնում է Հայաստանին» ալբոմը, որի վաճառքից ստացված գումարներ հատկացվեցին աղետի գոտու երաժշտական օջախներին։ Ian Gillan-ն ացած շաբաթ կրկին սպիտակում էր։ Լեգենդար Deep Purple ռոք խմբի ոչ պակաս լեգենդար երաժիշտ Ian Gillan-ի Սպիտակյան այցելության առաջին հասցեն երկրաշարժի զոհերի հիշատակին նվիրված խաչքարներ, որտեղ քաղաքապետի հետ ծաղիկներ դրեց պատվանդանին, ապա ներկաների հետ մեկ րոպե լռությամբ հարգեց անմեղ զոհերի հիշատակը։ Սպիտակում համաշխարհային մեծ հռչակ ունեցող երկիչը եղել է մի քանի անգամ, ես սպիտակցիներին բարեկամ եմ համարում։ Մասնակցել է Գյումրի Art Expo ցուցահանդեսին ու տոնակատարության 6-րդ երաժշտական դպրոցի բացմանը, որին ուրոքման մասնակցել է «Ռոքն օգնում է Հայաստանին» ծրագրի միջոցով։ Ian Gillan-ն ասում է, որ անկախության տոնի արդիվ դա լավ նվեր էր գյումրեցիներին։ I had to come back to Spitak where the inspiration for the first impact որտեղ այստեղ սկսվեց այդ ամեն ինչը, իմ ներշնչանքը, այստեղ ես բախվեցի այդ ողբերգության հետ Սպիտակում, այնպես որ պիտի վերադառնայի։
Սպիտակ Յանգիլյանի առաջին այցելությունն ավարտվեց ռոքն օգնում է Հայաստանի երաժշտական ալբոմի թողարկմամբ։ 2010-ի հայաստանյան այցելությունը համերգով։ Սպիտակի քաղաքապետը հույս ունի, որ հերթական այցելությունը նույնպես մշակութային արձագանքներ կունենա։ Երվանդ Երզնկյանի հեղինակած Սպիտակի նվիրված երգը ցանկանում է ձայնագրել Յանգիլյանի մասնակցությամբ և թողարկված ալբոմի ողջասույթը տրամադրել երկրաշարժի հետևանքով հաշմանդամ դարձած մարդկանց խնդիրների լուծմանը։ Հիմա փոխում է օրկեստրի համար երաժշտությունը գրվում է եւ իհարկե հաշվի առնելու ձայնային դիապազոնները մեր պատվավոր քաղաքացիներ Ռուբեն Մաթեոսյանի, Յոսիֆ Կաբզոնի եւ Յանգիլյանի համար, որտեղ նաեւ պետք է նվագակցի Եվգենի Կիսինը նույնպես Սպիտակի պատվավոր քաղաքացի է, իսկ Հայաստանի Հանրապետության պատվոնշան Շքանշանի ասպետ Գիլան ուրախ է տեսնելով վերականգնված Գյումրին ու Սպիտակը։ Ուրախ է, որ եթեում են մնացելու 88-ի դժվարին այն օրերը, սակայն պակաս ուրախ չէր սպիտակցիների պատրաստած ակնկալից։ Մշակույթի կենտրոնի բարեխումբը ռոքի համաշխարհային աստղին ներկայացրեց հայկական ժողովրդական պար բեմադրված Գիլանի հանրահայտ երգի երաժշտության հիման վրա։ Սա մեր այս թողարկման վերջին տեղեկատվություններ, եթերում Լոռու Մարզպետարանի տեղեկատվության հասարակայնության հետ կապելու 10 Մարզպետարանի ժամ հաղորդում, մեր ցտեսություն և ամենայն բարի ձեզ։